Harpără, Ortum, Surpapunamă. Harp mer Tărie, Părkiç Iisus Hristos, Sinsireli Cuideres, Եղբայրներս որեսօր հնարավորություն ունենք միասին նորից իր Սուրբ Անունը պաշտելու, Սուրբ Անունը բարձրացնելու և այսօր եկեղեցին առաջարկում է մեզ ընթերցել Ուդա Առաքյալի թուղթը։ Երբ որ կարդացի այսօրվա ընթերցանությունը, ընթերցանության նյութը, շատ ուրախացա, այսինքն մինչև կարդալու ուրախացա, որ Ուդայի թուղթն ենք կարդալու, չի լսվում այդտեղ։ Չի լսվում, եկեք առաջ, խնդրում եմ եկեք առաջ, միկրոֆոնը չկա, երևի տենց լավ չի լսվում։ Համեցեք առաջ նստեք, որ լավ լսվի, եթե դժվարություն ունեք, եթե լսվում ա, լավ։ Շատ ուրախացա, որ Ուդա Առաքյալի թուղթն էր կարդացվելու, որովհետև գիտեք, որ Ուդա Առաքյալը մեր առաքյալն ա, մեր ազգի առաքյալն ա։ Ո՞վ ա Ուդա Առաքյալը, սիրելի քույրերս, մեր երկու առաքյալներից մեկն է, այո, այո, Թադևոս Առաքյալն ա, այո, Թադևոս Առաքյալն ա, Ուդա Առաքյալը, դրա համար մենք մեր որպես, այսպես ասած, ազգային առաքյալ, որպես անձնական առաքյալ, շատ ուշադիր կարդանք, ինչ ասում Թադևոս Առաքյալը կամ Ուդա Առաքյալը մեզ բոլորիս։ Մինչև կարդալ ուզում ձեզ մի բան պատմեմ, մի անգամ լսեցի, որ քարոզիչներից մեկը Ռուսաստանում Հուդայի թուղթը կարդալուց ասել էր, որ մենք գիտենք, որ Ուդա Առաքյալը կախվեց, այո, բայց մինչև կախվելը հասցրեց նամակ գրի, սա ուրեմն անգրագիտության ուրեմն դրսևորումա, բայց Սալուկսնոտի քարոզիչներն են ասել անգրագետ, ասենք առաջին անգամ մարդը, որ կարդա Ուդա, այնտեղ Ուդա կարող է հասկանա, որ Ուդա նա, բայց մենք գիտենք, որ առաքյալները մի քանի անուններ ունեին, չէ՞, Մաթեոսի անունը Հևի էր, ահա, Բարթեվոմյոսի անունը, հա՞, այո, այսպես տարբեր անուններ ունեին և սա մեր Թադևոս Առաքյալն է, որ նաև Ուդա անունը ուներ։ Շատ լավ, շատ չերկարացնենք, սկսենք ընթերցումը։ Փառք Օրը, Որդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Ուդան Հիսուս Քրիստոսի ծառան և Հակոբոսի եղբայրը, ձեզ, որ կանչված, սրբված եք Հայր Աստծո կողմից և պահված Հիսուս Քրիստոսի մեջ, թող ողորմությունը, խաղաղությունն ու սերը ձեզ վրա շատանան։ Սիրելիներ, ամեն ջանք հանձն առնելով գրում եմ ձեզ մեր ընդհանուր փրկության մասին, անհրաժեշտ համարելով գրել ու հորդորել, որ պայքարեք այն հավատի համար, որ մեկը միշտ ավանդվեց սրբերին, քանի որ մի քանի մարդիկ կատնագողի սողոսկեցին, նրանք, որ նախապես արդեն սահմանված էին այս դատաստանի համար, անաստված մարդիկ, որոնք մեր Աստծո շնորը անառակության վերածեցին, և միակ տիրակալ Աստծուն և մեր Տեր Հիսուս Քրիստոսին ուրանում են։ Արդ ուզում եմ հիշեցնել ձեզ, թեև արդեն գիտեք սա, թե Տերը, որ ժողովրդին ազատեց Եգիպտոսի երկրից, այնուհետև կորստյան մատնեց նրանց, որ չհավատացին, և այն հրեշտակներին, որ չպահեցին իրենց նախկին դիրքը, այլ հեռացան իրենց բնակությունից, մշտենջանական շղթաներով խավարի մեջ պահեց մինչև մեծ օրվա դատաստանը, ինչպես որ մեզ համար օրինակ են Սոդոմը և Գոմորը ու նրանց շրջակա քաղաքները, որոնք սրանց նման օրնակացան գնալով օտար մարմնի հետևից հավիտենական կրակի դատապարտության ենթարկվելով։ Այսպես էլ այս ծնորվածներն են բխծում մարմինը, անարգում են տերությունը, չարախոսում մեծապարներին։ Եկեք տեսնենք Ուդա Առաքյալը ինչ ա ուզում այսօր, որ մենք լսենք և ինչ ա մեզ հորդորում, որպեսզի կարողանանք մեր սիրտը, մեր ընթացքը ուրեմն շտկել Աստծո առջև և իր առջև։ Թուղթը սկսում այսպես, Ուդան Հիսուս Քրիստոսի ծառան, ամեն առաքյալ, ամեն սուրբ միշտ իրեն զգում էր Քրիստոսի ծառան։ Եվ ծառան երբեք պահանջներ չէր ներկայացնում իր տիրոջը։ Ծառան սպասում էր ինչ պետք է ասի Տերը, որպեսզի ինքը իր ծառայության մեջ ուրեմն հաջողություն գտնի, որովհետև եթե հաջողություն չէր գտնում ծառան,
Այն ժամանակ ստրուկներ կային, չէ՞, որ այս ստուկտը գրում էր, ծառաներ կային, ծեծ էին ընտրում։ Իսկ եթե հաջողության, այսպես հաջող էին կատարում իրենց ծառայությունը, տերը կարող էր գովել, կարող էր չգովել։ Սա տիրոջ, ուրեմն, խմաճուկից էր կախված, տիրոջ, ուրեմն, դիրքից էր կախված։ Եթե բարի տեր էր, գովում էր, շատ հաճախ իրենց ստրուկներին հարազատի պես էին պահում, ազատ էին արձակում, բայց շատ հաճախ է, ոչ, որովհետև դա իրանց պարտականություններ, չէ, դրա համար Հիսուսը, որ ասում է, երբ որ դուք ձեր բոլոր պատվիրասները, ինչ որ ձեզ պատվիրել եմ, կատարեք, ասեք, որ ինչ որ պարտական էինք, այն արեցինք, չէ, մենք անպիտան ծառաներ ենք, այսինքն Հիսուս Քրիստոսը մեզանից ուզում է ոչ միայն ինչ որ պատվիրել է ինքը այդ անենք, ապա մի բան էլ ավել, այսինքն ինչ որ պատվիրել է մենք անենք, դա մենք անպիտան ծառաներ ենք դեռևս, պատվիրանդեն ենք պահում։ Բայց եթե առավել եւս անենք, դա այսինքն ուրեմն արդեն կգովենք տիրոջից, ինչպես անցյալ անգամ խոսացինք, հիշում եք 10-րդի բանի համար, 10-րդը պատվեր է, եթե մենք 10-րդը տանք, դա մենք մեր պարտականությունն ենք կատարում, եթե ավել տանք, ավելի ենք անում պատվիրանից, այսինքն արդեն կգովենք, իսկ եթե մենք 10-րդն ենք տալի, չհպարտանանք, մենք մեր պարտականությունն ենք կատարում։ Բայց ցավոք սրտի մենք բոլորս գիտենք, որ մենք նույնիսկ մեզ պատվիրածները չենք կատարում, չէ՞, մենք շատ հաճախ խախտում ենք պատվիրանները եւ անիրավ ծառաներ ենք, անիրավ խնտեսներ ենք, վատ ծառաներ ենք եւ մենք պահանջներ ունենք Քրիստոսից, պահանջներ ունենք մեր Տիրոջից, որ այսպես չի կարա լինի։ Մարմնական բնակավարում այս աշխարի մեջ ծառաները, երբ որ պահանջներ ունենում Տիրոջից, Տերը իրենց պատժումը եւ մենք, բայց մեր Տերը բարի լինելով դեռևս մեզ համբերում է, ոչ որ կհասկանանք, որ մենք ընդամենը ծառայենք, ճիշտ է, որդեգրված ենք, բայց այդ ժամանակը դեռ չի եկել։ Մենք դեռևս ծառայի դիրքում ենք, որովհետև չենք կարողանում ինչ որ մեզ պատվիրված անենք, ոչ միայն դա չենք կարողանում, առավել եւս առավել բաներ չենք անում։ Դրա համար Հուդան, որ Քրիստոսի առաքյալն էր, ինչպես նաեւ Պողոսը, որ մեծագույն առաքյալներից մեջ էր, ինչպես մեկն էր, ինչպես նաեւ Պետրոսը եւ մնացածը, միշտ ասում էին, որ ես Քրիստոսի ստրուկն եմ, ես Քրիստոսի ծառան եմ, չէ՞։ Եվ այսպես իրանք իրենց պաշտոնը այսպես էին, ուրեմն, հասկանում, եւ սա ամենամեծ պաշտոնն է, որ այս աշխարի մեջ մենք կարող ենք ունենալ, Աստծո ծառա, Հիսուս Քրիստոսի ծառա, Հիսուս Քրիստոսի ծառայորդի։ Եվ որդին էլ, քանի դեռ երեխա է, ծառայի նման է տան մեջ։ Առաջ, հիմա չգիտեմ, հարուստները, որ վարձում են իրենց երեխեքին, ուսուցիչներ, դաստիարակներ ո՞նց են վերաբերվում այս սրանց հետ, բայց առաջ այսպես է եղել։ Կանչել են, ասել են իմ երեխուն դաստիարակի, կրթված մարդկանց բան։ Եվ այդ ծառան, այդ տիրոջ վարձվածը, իր երեխուն, տիրոջ երեխուն ծեծել է փետով, բան, դաստիարակ էր, էլի։ Չնայած այդ իր տիրոջ որդին է եղել, բայց ծեծակեր էր, քանի դրա համար, ասում եմ, քանի երեխա է, ծառայի նման է, մինչև որ մեծանում է, որուզած որդին է դառնում, հայրը իր ժառանգությունը փոխանցում է։ Այն ժամանակ այդպես է, հիմա ինձ թվում է այդպես չի, հիմա երևի իրանց երեխու կողմը կդառնեն, որտեղ չեն մտածում իրանց երեխայի մասին, իսկ առաջ մտածել են իրանց երեխաների մասին, որ լավ մարդ դառնան, դժողքից հոգին փրկեն, բան, դրա համար ուրեմն ծառաները դաստիարակել են, ծեծել են, եթե պետք է եղել, ազատ են եղել, միայն թե այդ երեխան իր հոր, որ իրան վարձել է, իր ուզած մարդը դառնա։ Եվ այսպես մենք էլ այսպես պետք է հասկանանք, որ Տեր Աստվածը մեզ խրատում է, մեզ հանդիմանում է այնքան ժամանակ, մինչև որ իր ուզածը չդառնանք, մինչև որ իր ուզած մարդը չդառնանք, իր ուզած քրիստոնյան չդառնանք։ Դրա համար, երբ որ նեղություններ ենք քաշում, շատ չկրկնենք եւ շատ չտխվենք, որովհետեւ այս նեղությունները կարա լինի որպես պատիժ մեր մեղքերի, եւ ուրախանանք, երբ որ Աստված մեզ պատժում է, որպեսզի մեղք գործենք, նեղության մեջ ընկնենք, մեղք գործենք, չարչարվենք, այդ չարչարանքից վախենալով, այդ նեղությունից վախենալով այլևս մեղք չգործենք, չէ՞։ Սա ուրեմն ուրախություն կարա լինի։ Կարա լինի մենք չարչարվում ենք ուրիշի մեղքերի պատճառով, լավ է, սա էլ մենք նմանվում ենք Քրիստոսին, որ ինքը մեղք չուներ, մեր մեղքերի պատճառով չարչարվեց։ Կարա լինի մենք հանդիմանվում ենք անարդարաբար, էլի ասում ենք ուրախացեք, որովհետև ձեր վարձքը շատ է երկրում։ Ուրեմն մենք չարչարանքից, նեղությունից չվախենանք, ամեն դեպքում մեզ ուրեմն օգուտ է սա, եւ ուրեմն երբեք վնաս չի լինում։ Եթե մենք այսպես մոտենանք, կտեսնենք, որ Աստված ինչ որ անում է մեր օգուտի եւ մեր բարիքի համար անում, ինչպես է ծառան երեխային ծեծում է, խրատում է իր օգուտի եւ իր բարիքի համար։ Ահա Հիսուս Քրիստոսի ծառայել ու դառնալը։ Եվ Հակոբոսի եղբայրը,
Ձեզ որ կանչված եք, սրբված եք Հայր Աստծո կողմից եւ պահված Հիսուս Քրիստոսի մեջ, թող ողորմությունը, խաղաղությունն ու սերը ձեր վրա շատանա։ Եթե որ կարծում ես ցուցը մի տեսակ այնպես սեր զգացես Հուդայի կողմից, Թադեոս Առաքյալի կողմից, ինքը ասես սիրուց դրծված է այս բաները գրում։ Չգիտեմ ոնց զգացես, իբայց զգացես, ասես կարծես սիրող հայր փոսան հետս։ Եվ ուզում եմ որ այս սերը դուք էլ զգաք, ինչքան է ինքը սիրում մեզ, ինչքան է սիրում այս մարդկանց, որ գրում է այս բաները։ Ասում է դուք կանչված եք, սրբված եք Հայր Աստծո կողմից։ Աստված կանչել է մեզ եւ սրբել է իր որդու արյունով, չէ՞։ Այս սրբությունը շատ թանկ արժեր որ Աստծո համար, իր որդու արյունը արժեր, իր որդու մահը արժեր։ Եվ մենք սրբված ենք Հայր Աստծո կողմից, կանչված ենք եւ պահված ենք Հիսուս Քրիստոսի մեջ։ Մենք բոլորս Հիսուս Քրիստոսի մեջ պահված ենք, մենք պահպանություն ունենք հատուկ, որ Հիսուս Քրիստոսի մեջ ենք։ Ուրեմն մենք պետք է մեր դիրքի մեջ մնանք, երբեք չհեռանանք Հիսուս Քրիստոսի մեջից, որովհետև եթե մենք Քրիստոսի մեջ մնանք, որտեղ է Քրիստոսը, հոր թագավորության մեջ, մենք էլ հոր թագավորության մեջ կլինենք միշտ, թեկուզ այստեղ ենք ապրում, հոր թագավորության մեջ կլինենք, թեկուզ գնանք մահանանք հոր թագավորության մեջ, կտեղափոխվենք, որտեղ Քրիստոսի մեջ ենք։ Թող ողորմությունը, խաղաղությունն ու սերը ձեր վրա շատանա։ Թադեոս Առաքյալը աղոթք անում մեզ համար, աղոթք անում ես ովքեր որ այս նամակը կարդում էին իրանց համար, եւ իր աղոթքը սա է, որ Աստծո ողորմությունը, խաղաղությունը, սերը շատանա այս մարդկանց մեջ, եւ շատանա ոչ միայն Աստծո կողմից, այլև այս մարդկանց մեկս մյուսի հանդեպ ողորմությունը, մեկս մյուսի հանդեպ սերը, մեկս մյուսի հանդեպ խաղաղությունը թող շատանա։ Թող այսպես լինի, ասենք ամեն, թող Աստված լսի եւ այս առաքյալի միջոցով մեր մեջ թող ողորմությունը, խաղաղությունը ու սերը շատացնի։ Ամեն։ Ամեն։ Մի վախեցեք, ասեք ամեն։ Ամեն։ Այո, ապրեք Աստծո օրենքով։ Սիրելիներս, ամեն ջանք հանձնարարելով գրում եմ ձեզ մեր ընդհանուր պրկության մասին, անհրաժեշտ համարելով գրել ու հորդորել, որ պայքարեք այն հավատի համար, որ մեկը միշտ ավանդվեց սրբերին։ Ինքը ամեն ջանք հանձ առել, միայն թե այս մարդիկ մնային այս հավատի մեջ, ասում եմ առաջ, ուզում եմ ձեզ հասկացնել, որ մեր փրկությունը ընդհանուր է, ընդհանրական է մեր փրկությունը։ Սա ինչի է կարևոր, գիտեք։ Կարևոր է, որովհետև մանավանդ մեզ համար շատ կարևոր է հիմա, որովհետև հիմա շատ այսպես անհատական ինդիվիդուալ կյանքով են ապրում մարդիկ եւ չեն հետաքրքրվում մեկը մյուսով։ Եվ ցավոք սրտի այս աշխարհային էգոիզմը տեղափոխվում է նաև եկեղեցու մեջ, եւ մարդիկ ամեն մեկը մտածում մենակ ինքն իր փրկության մասին, միջդեռ այստեղ առաքյալը մեզ սովորեցնում, որ մեր փրկությունը ընդհանուր է։ Ճիշտ է, մենք անհատական փրկություն ունենք, բայց մեր փրկությունը ընդհանուր է, եւ մենք մեկս մյուսի մասին պետք է մտածենք։ Ինչի՞ պետք է մտածենք, որովհետեւ մեկս մյուսի անդամներն ենք, չէ՞։ Քրիստոսը մեր Տերը, մեր գլուխն է, մենք իր մարմնի անդամներ ենք։ Եթե ես գնում եմ եւ իմ քրոջը, իմ եղբորը ուրիշի մոտ կցում եմ, ուրիշի մոտ բամբասում եմ, եւ սա ես ինքս ինձ եմ կցում եւ ինքս ինձ եմ բամբասում, որտեղ ինքը իմ մարմնի անդամն է։ Իսկ եթե ես բարձրացնում եմ իմ քրոջը, իմ եղբորը ուրիշի մոտ, ես ինքս ինձ եմ բարձրացնում սրանով։ Եթե մենք այսպես մտածենք եւ այսպես պատկերացնենք, որ մեր փրկությունը ընդհանրական է, մենք միասին ենք փրկվելու, որպես եկեղեցի ենք փրկվելու, մենք ամեն վատ բան, որ եկեղեցում կատարվում է, կներնենք դրա համար, կարծես իմաստնականը կլինի, ամեն դժվարություն, ամեն մեղ, ամեն չարություն, որ տեսնում ենք, սա մեր անձնականը կլինի, եւ ամեն լավ բան, որ եկեղեցում կատարվում է, ուրախանա, չէ՞։ Եթե իմ քույրը, իմ եղբայրը սրբությունով առաջ գնա, մաքրությունով առաջ գնա, ես ուրախանամ, ոչ թե կնախանձեմ, ոչ թե կչայանամ, որովհետեւ կհասկանամ իր սրբությունը, իմ սրբությունն էլ է, իր առաջխաղացումը, իմ առաջխաղացումն էլ է։ Ես չգիտեմ, ինչքան ենք մենք սենց մտածում, բայց ժամանակ առ ժամանակ հիշեցնենք ինքներս մեզ, որ մենք ընդհանրական եկեղեցի ենք, ընդհանրական փրկություն ունենք, եւ ահա առաքյալը մեզ գրում է ընդհանրական հավատի մասին, ընդհանրական փրկության մասին։ Սա շատ կարեւոր է, որպեսզի մենք զգանք մեզ այդ ընդհարության մեկ հատվածը եւ ամբողջ մեր եղբայրներին, քույրերին մեր միասնական այսպես զգացում ունենան։ Ընդհանուր փրկության մասին անհրաժեշտ համարելով գրել ու հորդորել, որ պայքարեք այն հավատի համար, որ մեկը միշտ ավանդվեց սրբերին։ Մենք մի հավատ ունենք, որը սրբերին ավանդվել անձամբ Քրիստոսի կողմից, եւ այդ սրբերի միջոցով
ավանդվել է մեզ։ Այս հավատի համար մենք պետք է պայքարենք, ասում է առաքյալը։ Ինչի համար պետք է պայքարենք, որտեղ հենց այն ժամանակներից արդեն սկսված մարդիկ էին գալիս, որոնք ուրիշ հավատ էին խարոզում։ Այս վերջերս Մարաշուն կարդում էինք Պողոս Առաքյալի թուղթը, երկրորդ թուղթը կորինթացիների, այնտեղ Պողոս Առաքյալը շատ հստակ ասում։ Ասում է գալուել ուրիշ Հիսուս խարոզել, ուրիշ ավետարան, հետո ուրիշ փրկություն, հա, ինչա, չեմ հիշում։ Բայց այսինքն տեսնում ենք, որ իբր թե Հիսուս են խարոզում, բայց ուրիշ Հիսուսը։ Առաքյալի խարոզած Հիսուսը չի։ Ավետարան են խարոզում, բայց ուրիշ ավետարանը, առաքյալի խարոզած ավետարանը չի։ Փրկություն են խարոզում, բայց ուրիշ փրկություն է։ Արդեն առաքյալների ժամանակ Սատանան քնած չի։ Մարդիկ որ փրկության են ձգտում, ձգտում են դրմայ Քրիստոսին, ինքը ուրիշ Քրիստոս է բերում իրաց։ Ուրիշ փրկություն է բերում, ուրիշ ծրանք, իհարկե, եթե ուրիշա, եթե առաքյալների ավանդվածը չի, այսինքն հասկանալի է, որ սա փրկություն չի, սա ավետարան չի, սա խապկանք է, խապում է։ Դրա համար ասում է, որ զգուշ եղեք, պայքարեք այն հավատի համար, որ ավանդվեց սրբերից, որ սրբերին ավանդվեց, սրբերն էլ փոխանցեցին։ Մենք պետք է պայքարենք այս հավատի համար։ Շատ կարևոր է ճանաչել այդ հավատը։ Եվ մարդիկ բաներ են խոսում առանց հասկանալու, ինչ է ընդհանրական եկեղեցին, ինչ է ընդհանրական հավատը։ Օրինակ, մեր բողոքական եղբայրները ասում են, ինչ է խաչակնքում, ավետարանում չկա գրած խաչակնքման մասին։ Բայց չէ՞ որ մենք հավատը փոխանցում, այդ հավատը, այս ավետարանը, որ իրանք կարդում են, այն մարդիկ են փոխանցել, որոնք խաչակնքվում էին։ Չէ՞։ Մենք պետք է հասկանանք, որ մենք մեզ փոխանցել են այս գիրքը հենց այդ մարդիկ։ Եկեղեցին է փոխանցել, շատ ավետարաններ են եղել դրված։ Եկեղեցին ասել է 4 ավետարանն է Սուրբ Հոգևորը։ Շատ թղթեր են եղել Պետրոսի անունից, Եսիմում անունից, մարդիկ ասել են, ոչ, այս Աստվածաշունչ, այդ մարդիկ, որոնք խաչակնքվել են, որոնք մոմ են վառել, որոնք տարբեր բաներ են արել, որ եկեղեցին փոխանցել են, ահա այս մարդիկ մեզ փոխանցել են Աստծո խոսքը, հիմա մենք այդ Աստծո խոսքը վերցնում ենք, իրանց հավատը չենք վերցնում, ոնց ոնց կլինի տենց։ Ուրեմն մենք պետք է հասկանանք, ինչ ումից ենք ստացել մենք այս ավանդությունը, թե գրավոր ավանդությունը, թե բանավոր, որ եկեղեցին սրբազան է կոչում։ Սա սրբերին ավանդեց, եւ սրբերը մեզ փոխանցեցին։ Եվ մենք պետք է պայքարենք այս հավատի համար, ասում եմ մեզ առաքյալը։ Քանի որ եթե այդ հավատից ընկնենք, մեր փրկությունը մենք կարող ենք կորցնել։ Քանի որ մի քանի մարդիկ գաղտնագողի, տեսեք, սղոսկեցին, նրանք որ նախապես արդեն սահմանված էին այս դատապարտության համար, անաստված մարդիկ, որոնք մեր Աստծո շնորը անառակության վերածեցին եւ միակ տիրակալ Աստծուն եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսին ուրանում են։ Սղոսկել են եկեղեցու մեջ, քանի որ եկեղեցու մեջ խարոզվում էր, որ փրկությունը շնորհով այս կնվեր, մենք ինչ չլանենք, չենք կարող փրկվել։ Փրկությունը Աստծո ձրի պարգևն է, շնորհն է, նվերն է։ Եվ այս խարոզը լսելով եւ այս խարոզի վրա հիմնվելով, միակողմանի հիմնվելով, մարդիկ այս շնորհը, Աստծո նվերը, այսինքն անառակության փոխեցին։ Սկսեցին փրկություններ գործել եկեղեցու մեջ, քանի որ մտածում էին, իրանք փրկված են Աստված շնորհով փրկելու։ Առամարում էին Աստծուն, մոռանում էին, որ իրանք Քրիստոսի ծառանեն, Քրիստոսի պատվիրանը պիտի պահեն, եւ անառակության վերածեցին եւ հավատից հերիք չընկել էին, հերիք չիրած փրկությունը կորցրել էին, միապել մյուսներին էին խարոզում եւ այսպես սղոսկել էին եւ եկեղեցու մեջ այսպես խռովություններ էին առաջացնում։ Դրա համար առաքյալը գրում է, որպեսի մարդիկ հաստատ մնան այն հավատից, որ իրենք ստացել են սրբերից, այդ հավատի վրա հաստատ հիմնվել։ Արդյոք ուզում եմ հիշեցնել ձեզ, թեև արդեն գիտեք սա, թե Տերը, որ ժողովրդին ազատեց Եգիպտոսի երկրից, այնուհետև Կորոսյան մատնեց նրանց, որ չհավատացին։ Հիշում եք, չէ՞, Եգիպտոսից դուրս եկան, ամբողջ Իսրայելը դուրս եկավ, եգիպտացիներն միացան իրանց, ովքեր ընդունում էին Իսրայելի Աստծուն, դուրս եկան, անցան ծովը, չէ՞, եւ Պողոս Առաքյալը սա հոգեորապես մեկնաբանում է, որ բոլորը մկրտվեցին այդ ծովով ասնելուց, չէ՞, բոլորը մկրտվեցին ամպի մեջ, սույնի մեջ, ծովի ջրի մեջ, եւ այսինքն բոլորը մկրտված էին, բոլորը Աստծո կողմից ընդունված էին, տեղափոխվեցին անապատ, ինչ եղավ, ովքեր որ անհավատություն ցուցաբերեցին, ովքեր որ անհավատարմություն ցուցաբերեցին Աստծուն, մեռան այդտեղ, չէ՞, եւ այդ ամբողջ ժողովրդից երկու հոգի մենակ մտան խոստացված երկիրը, երկու հոգի ընդամենը, ամբողջ այդ միլիոնալով ժողովրդից։ Շատ, եւ սա մեզ օրինակ է, որպեսզի մենք էլ չարխայնանանք։ Այո, փրկությունը ձրի է,
Israel vor și bani cer are vor astăzi în spărcheți. Asta zării în verteți spărcheți. Pați Israel ce mânați astăți o meci. Înțo este asfa duc mânați Iisus Hristos imeș ce? Ce mânați Iisus Hristos imeș? Ce mânați astăți patvira în imeș? Doem dus e ca în astăți un. E la curămă cotor vețin. E în tamene el cu să părcuvețin. Drama, ai o merg părcuțiune și în orova, ai o merg părcuvață în Hristos Arionov, e să zăria. Pați meni care o închis părcuțiune corsnel Durs galov astăzi o dăm, hăpartana lov. E smartic, vor uriș avetaranele în care ajung, sunt hăpartați în smartic ei. Asta e pe Vosnova, vor ești nici pe locul lui. Este să mi-a avetaran care ajung, ce? Cam pe Trosnova, vor, este Tadeosova, vor, ia banele în care ajung, hăpartați lei, mă tați mai ia cavelii helațien, ca să te arăți al mele. E vespes, hăpartați în smartic, satana șat la care va mă opta gorțe. E van hreștac nerim, vor ce paieți din ies nachin dirca, al herațan din ies bănacuțunit, mă știu în genacan și actan rog, havari meș paieți, min ce met vor lua dată stan. Ați fac mițiun de ghiteng, ce? Vor. Ați fac nici vor stăfteți, bari stăfteți, vor și mici arban cicar. E hreștac nerim vor stăfteți, bari stăfteți. E hreștac nerim, mecă hreștac capete, rincer, cherobe, ce ghiteng. Vor dar țaf satana, ai simt că în hakarra ca stăpțun, dar nu e bari stăfteți, ați fac. Ce? Poate să bari reștacnele, mi-o duse ca nasude, satana ni la reștacnele, duse ca el nici are este la stăță. Asta mai ca nu le-am nirat nafkin, dirchi mești ce mânați, ai spune barițean mești ce mânați, ați spus tăcțat zeuf ce mânați, ireț asta ți erați reții, ați mâna cu sunit. E v havari mecen, e v havari mecen, e v ofcher vor astăzi lui se cen întunum, e v gânumen havară, în gânumen este reștacnele, urmă havari mece, e v sunat ca o anume sunat la ișcă. Mincer data asta ne oră. Desec, Egiptosiți, duse ca țărealerii, ofcher ce paieți din țavată, Coran, reștacnele ofcher ce paieți din zdrică Coran, e să aveți orinaca. E el ofcher orinaca vorbe numai, și peste vorbesc amar orinaca în Sodomă e Gomoră, unde n-am șorgeaca cavacnele, vorom să ne asumăm pe ormă ca țară. Gănalo votar nu ar nu e teviți. Avite nacan că la chi data partuțean, e în tarbelov. Asta e naiv, orinaca berim, ierort orinaca, Sodomii e Gomori, vor spate tunele și atrav ghiteng, Sodomă Gomori, hing cavacnere Israel, Sodomă e Gomori, amena mețne în singhit, urmă, esim cavacnere, ci carovațan, astotovat novele, care vor să șatlav, spre spiciava e lumea inaprum, șat, cioh, bănuțean mece inaprum, și șumeng Abrahami e Vofti patmuțiune, e for Abraham, vofti spet că dar jamver, vofta naiec, Sodomi, Gomorin, asma vunțul, asta ți-o drahtă din el. În can ciocher, în can antire, eves, bațies, drahtă în viciagis, naiev Sodomi, ev Gomorin, și orice șat a ruste. Vorbește vina cu vajarume, dzute în vajarum, atenț, nafte în vajarum, bani, în jamanac, în zilean smotreti, banești, car, eves, pes, șat, Asfaltul în vajarul, mai spus asta, de vilan, șat haruste. E vezi, haruste, ce-am merge, ce-o cuțean merge, tocana ca astun partan, uran hoc aprumen, oșmihan tirciune, haruste. Ilen, scselein, marmine e tevit, în gândire, lotar marmine e tevit, scselein, e nas, mehkele șat asne, e nas, ticani vor, e nas, ticani e șat asne, vor, asta e vor, reștacne, nu vați cu barcheț, reștacne, e cam tesan, e v Krakow, sranț, banareții. Pagețin, în ce pagețin Krakow, vor uite ce apaș fareți. Nu-i nimve ca vacă, ce? Vor nu-i zevi mercheri meceri? E fără apaș fareți, asta ați nereți. Ce? Asta ați data asta nerare, Sodomi nemanți. Asta mergi pe Sodomul Corțană, e Sodomatic, ce apaș fareți, e Corțan veți. Nici nimve ca vacă, vor Sodomi neman mercheri meceri, e fără lăsezi, vor asta ați nas pe Corțani, Curțacan, lațeți, apaș fareți, anchef, țărtov apaș fareți, e asta ați vor mulțumă ales, ce? Sau ori n-a cam mesa mai, vor menche. Iată, merg vrea mefkereng testul, iată testul meu, vor dus în gechel Hristosi, pahpanuțiunis Hristosi, meci, iată testul meu, vor menge, merg țara, e dirchis dus în gechel, pahanjnereng ne-l gaias nu mastățun, e merg ehpora, căruce. Meng pe ce testul meu, vor menge apașcare, uite, vor menge, e pitea apașcare, iată ce apașcare țin, Israelis la vârciul neng, Hreștac ne dis la vârciul neng. Meng, caroba, mi-o dat asta în gamen vrea, e fără fără așa. Drama, meng, e sor, e smersire de arachiali mijloțo, vor dore în stan în bodore, vor pe ce apașcare, pe ce dar țigan, pe ce astăzi un paravore, vor pisi, angaș și corțeneng, pe ce paicare, în avati hamar vor să feriți hasav mes.
Ես վերջերս կարդում էի Աբա Մարկոսի հորդորները, եւ այնտեղ Աբա Մարկոսը մետաքրիր բան ասում, որ վրեժ շատ ազդեց. Ասում է, եթե դու քո հույսը ճշմարտապես Աստծո վրա ես դրել, երբեք ոչ մեկի վրա չես զայրանա, ոչ մի մարդու վրա. Այնպես կարճ խոսքեր, բայց այնպես ազդեց վրես, ուզում նորից կրկնեմ, եթե դու քո հույսը ճշմարտապես Աստծո վրա ես դրել, ոչ մի մարդու վրա չես բարկանա. Ինչ ասա նշանակը? Ես իմ հույսը դրել եմ Աստծո վրա, չէ՞, որ Աստված ինձ պիտի պահպանի, ապահովի, որ Աստված պիտի իմ հարցերը լուծի, իմ հոգսը ես տալիս եմ Աստծուն, չէ՞, Հիսուս ասում է ձեր բեռները բերեք ինձ տվեք, չէ՞, եւ ազատ ապրեք. Եթե ես իրոք իմ հոգսը տվել եմ Աստծուն, իմ հույսը դրել եմ Աստծո վրա, երբ որ իմ եղբայրը, իմ քույրը ինչ որ բան ինձ չանի, ես իրան վրա հույս չէի դրել, ինչի՞ իրան վրա բարկանա։ Բայց ես վերանով իմ հույսը դնում եմ Աստծո վրա, բայց նաև իրականության մեջ ես երևացող աշխարհում ասում, ես ինչ ինձ թող օգնի, այն ինչը թող ես ինչ բան անի, երբ որ չենանում նեղվում եմ, ջղայնանում եմ, հա, որտեղ իմ հույսը իրականության մեջ դրել էի սրա կամ նրա վրա։ Ես տեսա, որ իրոք մինչև վերջ մենք մեր հույսը Աստծո վրա չենք դնում, եւ երբ որ մենք մեր հույսը Աստծո վրա դնենք, ճշմարտապես նվիրենք մենք Աստծուն, մեր հոգս Աստծո վրա դնենք, մենք կսպասենք Աստծո պատասխաններին, կսպասենք Աստծո լուծումներին, եւ ոչ մեկի համեմ ոչ մի թշնամություն, ոչ մի բան չենք ունենա։ Չէ՞, ես հույս չունեմ ձեր վրա, դուք հույս ունեցեք իմ վրա, ձեր հույսը դրեք Հիսուսի վրա, եւ Աստված ոնց որ ում սրտին ինչ կդնի, հետեր ուրեմն մենք բան կանենք։ Եվ երկրորդ բանը, որ Աբա Մարկոսը ասում էր, էլի որ շատ ազդեց ուրիշ, սա էր, որ ասում էր, մի ուրախացի, երբ որ մեկին լավություն ես անում, ապա սպասի, երբ որ այդ որ լավություն ես արեք ես վատությունով հատուցի, եւ դու չար բաներ չմտածես այդ մարդու մասին, քեն չպայես, հա, այսպես չարակամությամբ չլծվես, այդ ժամանակ ուրախացի, ասում է Աբա Մարկոսը, ուրեմն, եւ ես տեսա, որ ես իմ մասին ա գրած, որտեղ ես լիքը լավություն ե արել իռլանդացիներին, երբ որ գնացի, ինչ չընդունեցին, այսպես ոնց որ ես էի սպասում, հա, եւ ես շատ նեղվել էի, եկաստեղ ու մասս բողոքեցի ես պատմությունը, ձեզ պատմել եմ, այդ սա, որ ասին գերոջս բողոքեցի, Ուկրաինա ասեց Սաղմոսը կարդա, հիշում եք այդ Սաղմոսի քարոզի ժամանակ ասում։ Եվ այսօր, որ կարդացի այդ Աբա Մարկոսի խոսքը, տեսա, որ ես իրոք, այն ժամանակ, որ իրաց լավություն էի անում, ուրախանում էի, որտեղ ակնկալիք ունեի, որ չնայած անկեղծ ասած ոչ մի ակնկալիք չունեի, բայց ուրախանում էի։ Ես ինչ գիտեի 10 տարի հետո 17 տարի հետո գնալու Իռլանդիա, բայց գնացի, բայց այդ ակնկալ, որ գնացի, սպասում էի, որ այդ մեր արածների հանդեպ ինչ որ մի բան կանի, ոչ մի բան չեղավ, եւ ես շատ էի նեղվել։ Եվ ես տեսա, որ իմ ուրախությունը սխալ էր։ Եվ այս Սուրբ Հայրը, ահա, ավանդում էր ինձ, որ ասում էր, ուրախացի, երբ որ տես քեզի հակառակը, եւ դու չչարանաս իրանց հանդեպ, չնեղվես իրանց հանդեպ, հա, այդ ժամանակ ուրախացի։ Ես տեսա, որ ուրախանալու բան չկա։ Բայց աշխատում ենք մեր սրբերի փոխանցած հավատը պահել, եւ ես մեղամ եկել, ես աղոթք եմ արել, եւ իմ սրտի մեջ ահագին այս բաները անցել է, այս նեղությունները, այս դժվարությունները, որ իրանց հանդեպ ունեի, եւ փառք Աստծո այս բանի համար։ Եվ իմ հույսը սկսել եմ իրոք Հիսուսի վրա դնել, սկսել եմ Աստծո վրա դնել։ Այո, փառք Աստծո։ Հիմա ես այդ կանգնած քարոզում եմ, ձեր քարոզիչն եմ, չեմ ուզում ինձ սրբի տեղ դնեմ, ուսուցչի տեղ դնեմ, դուք էլ իմ աշակերտներն եք, ձեզ բաներ եմ սովորացնում։ Ես պատմում եմ իմ կյանքը, իմանալով, որ ձեր կյանքում էլ այսպեսի պահեր կլինեն, որ դուք այս հավատը, որ փոխանցել են առաքյալները, սրբերը, այսպեսի մեծագույն սրբերը, որոնցից մեկը Աբա Մարկոսն է, հիշում եք, չէ՞, պատրաքի ժամանակ իր անուններ են տալիս, երբ որ ասում են Անտոնի, Պողոսի, Անտոնի, ես հետո Աբա Մարկոսի, այս սրբերն են փոխանցել այս հավատը, եւ մենք պետք է իրանցից սովորենք եւ շտկենք, շտկենք, որպեսզի Աստված ուրախանա, որպեսզի Սուրբ Հոգին խայտա մեր մեջ, որպեսզի Սուրբ Հոգին չտխտմի, եւ մենք փառավորենք Սուրբ Երրորդությանը, ամեն։ Ահա, տեսնում ենք, որ հրեշտակները կորցվեցին, քանի որ Աստծո դիրքում չմնացին, ահա, տեսնում ենք Իսրայելի ժողովուրդը, որ հատուկ ժողովուրդ էր, հատուկ Աստված իրենց ուրեմն պահել էր, պահպանել էր, հատուկ ձևով իրանք էլ կորցվեցին, ընդամենը երկու հոգի փրկվեցին, տեսնում ենք նաև, որ Սոդոմը և Գոմորը չափաշխարեցին և կործանվեցին, սրանք օրինակներ էին, օրինակներին մեզ համար, որպեսզի մենք ուրեմն հավիտենական կրակի դատապարտությանը չենթարկվենք, որպեսզի մենք հավիտենական կրակից փրկվենք։ Այս օրինակները Աստված սիրով միշտ հիշեցնում է մեզ, միշտ
Երբ որ Սուրբ Գիրքը կարդում ենք, Աստված մեզ հորդորում է, քանի որ ինքը ուզում է, որպեսզի մենք ոչ մեկ չկորսվի, ապա բոլորը փրկվեն։ Այսպես էլ այս ծնորվածներն են պղծում մարմինը, անարգում են տերությունը, չարախոսում մեծափառներին։ Ասեցի, ես մարդիկ հպարտացած էին, չարախոսում էին մեծափառներին, առաքյալներին, սրբերին, ասում են, սրանք ինչ են հասկանում, որ մենք ավելի լավ գիտենք, մենք նենց բան գիտենք, որ ոչ մեկ չգիտի, հիմնական հպարտացածները մտածում են, որ իրանք ինչ-որ մի բան գիտեն, որ մնացածը չգիտեն։ Եվ սատանան այս բանը միշտ զարգանում է, այս մարդու մեջ բորբոքում է, որ մարդը մտածի ինքը ինչ-որ մի բան գիտի, որ ոչ մեկ չգիտի։ Եվ մեր հայազգի մեջ ցավոք սրտի այս բանը շատ է տարածվել։ Մեր հայրը, որ խոսում ես, ասում է, «Էնովա, որ ինձ ինչ-որ բան ասի»։ Ինքը մի ինք արդ ո՞վ ուզում ասնի։ «Էնովան» նշանակում է ինքը դրանից բարձր է, էլի։ Կամ ես ինչ ովա, որ ինքը ինձ սովորած։ Կարո՞ղ է իրաչափ չեմ հասկանում։ Եվ այլ, այսպեսի խոսակցությունը մենք անդադար լսում ենք, ինքներս ենք ասել, որտեղ այսպես ասողը միշտ մտածում է, որ ինքը մի բան գիտի, որ ուրիշը չգիտի։ Հետո սատանին ինչ-որ տեղը ինչ-որ բաներ է ցույց տալիս, որ իրոք ինչ մենք շատ հաճախ ինչ-որ բան գիտենք, որ մյուսը չգիտի, բա։ Եվ սա մեզ ավելի է հաստատում մեր այս հպարտացած դիրքում, էլ չեք ասա, այս մի բանը դու գիտես, ինչ-որ մի բան մեկը գիտի, որ դու չգիտես, չէ՞, ի՞նչ կարող։ Ես խոնար մարդ այսպես չի մտածում, խոնար մարդը մտածում է, ինչ-որ ես գիտեմ, Աստված այն սովորացրել, և իմ քույրերից, եղբայրներից կարող եմ ինչ-որ բաներ սովորել, և արդեն այս ուսուցչի դիրքը, սովորածնողի դիրքը մի կողմ դրվում, և սկսում ենք սովորել մեր հայրերից, մեր սրբերից, քրոջից, եղբորից, և ամեն մեկից մենք կարող ենք սովորել, միշտ մենք սովորելու բան ունենք։ Դրա համար մեր այս հայրերը, մեր սրբերը, որ եկեղեցին, որ ստացել են այս հավատը, եկեղեցու մեջ ապրել են, իրենց կյանքով են ապացուցել, որ իրանք սուրբ են, և փոխանցել են մեզ հավատը, այս հավատը միշտ ասում էին, եթե քրիստոնյայի վրա խոնարհություն չեք տեսնում, եթե քրիստոնյան խոնար չի, ինչ ուզում անի, ինչ ուզում ասի, ինքը կորած մարդը։ Քանի որ գիտեին, որ սատանան, հենց այս հրեշտակների մասին, որ կարդացին, սատանան հպարտության պատճառով է, չէ՞ ընկեր, և ցանկացած մենք ոչ մեկս հրեշտակներից զորավոր չենք, և մենք հպարտության պատճառով էլ ընկնում ենք։ Եվ մեր սրբերը, մեր հայրերը միշտ ասել են, առաջի բանը խոնարհությունն է, ամենաառաջի առաքինությունը, որ քրիստոնյան պիտի ունենա, խոնարհությունն է։ Եվ այսօր տեսնում ենք, որ քրիստոնյաների վրա սա շատ հազվադեպ է պատկանում։ Հիմնականում հպարտացած են, գոռոզացած են, հարասիրության ետևից ընկած, գովասանքների ետևից ընկած, ամեն մեկ ուզում է ես կամ բան անի, ես կամ գովվի, և այլն, և այլն։ Մենք չենք տեսնում խոնարհություն, չենք տեսնում, ցավոք սրտի եմ ասում այս բաները, բայց մենք ինքներս այսօր կարդում ենք Հուդայի թուղթը, և թող Սուրբ Հոգին մեր սրտերի մեջ դնի, որ սրա նրա վրա խոնարհություն չփնտրենք, ապա ինքներս մեզ Աստծո զորությունով խոնարհեսնենք, ինքներս մեզ ծառայի դիրքում դնենք, Քրիստոսի ծառայի դիրքում, և կարողանանք խոնարհություն հագնել, որը ուրեմն մնացած բաները, մնացած առաքինությունները Աստծո կտա, եթե տեսնի, որ մենք մեր սիրտը իրոք խոնարհեցրել ենք։ Աթանաս Ալեքսանդրացի հայրապետը մի հատ պատմություն էր պատմում, որ կարդացի շատ զարմացա։ Ասում էր, որ ես մարդ գիտեմ, որ բաների ժամանակ, ես հալածանքների ժամանակ, երբ որ հեթանոսները զորացել էին և չարչարում էին եկեղեցին, շատ հայտնի ա եղել այդ հատվածում այդ մարդը, իրան ինչ ոնց չարչարել են, չի ուրացել, և այսպես սուրբ պահել իրան, էլի։ Եվ ասում է, շատ սուրբ էր ինքը, ու հետո, երբ որ այս հալածանքները բան դադարեցին, այս մարդը գալիս է մի օր եկեղեցական ինչ-որ ժողովի, և այս եկեղեցական եղբայրները սկսում են սրան փառաբանել, օրհնաբանել, քանի որ գիտեն, որ չի ուրացել հավատը, շատ չարչարանքներ ագրել, ասում է, մարմնի անդամները կտրել են, բան չի ուրացել, մի խոսքով այսպես սուրբ մարդ է եղել։ Եվ որ ասում է, սկսեցին իրան փառաբանել, բան ինքն էլ տենց ասում է, բան եղավ, ընդունեց էս ամեն ինչը, ինչ որ իրան անում էին, և այսպես ասում է, և դարձավ մեկը, ասում է, հենց այդտեղ ասում է, մեր աչքի առաջ, կարծես կյանքում չեր լսել ավետարանը, ասում է, այդպես էր իրան պահում և խոսում, երբեք, այսինքն այդ միանգամից հպարտացել այս մարդը, և Աստված այդ իրա մտքից նույնիսկ Աստծո խոսքն է հանել, որ ասում է, այնպես էր իրան պահում և խոսում, կարծես երբեք ավետարանը ոչ կարդացել էր, ոչ լսել էր։ Այդ մարդը, որ այսպեսի սրբության է, այսինքն հպարտությունը կարա կործանի մարդում, կարա այսպեսի սրբերին կործանի, և այսպեսի սրբերին շատ է կործանի հպարտությունը։ Դրա համար մենք, որ այս սրբերի շոխներ չարժենք, ոնց որ ասում ասում Հովհաննես ոսկեբերանը, ասում մենք Պետրոսի շոխը չարժենք, ընդեղ դահլիճից հարցնում են ոնց է,
որ տենց ասում է, բայց չեք հիշում, Պետրոս Առաքյալը գնում է շոխը, գնում է մարդկանց վրա բուժվում էին, բայց մենք ասում ենք իրա շոխն էլ չարժենք։ Ահա մենք որ այս մարդկանց շոխն էլ չարժենք, չհպարտանանք սիրելիներս, որտեղ մեզ հպարտության մեջ մեզ կթվա, որ մենք քրիստոնյա ենք, մեզ կթվա, որ մենք հոգևոր ենք, բայց իրականության մեջ մեր մեջ կլինի թիվային բոլոր զորությունները։ Եվ մենք որ մեր վրա քրիստոնյա ենք վերցրել, մեր հպարտությունով, մեր լկտիությունով կկործանենք ամբողջ Աստծո գործը։ Այս բոլորը, որ Հուդա Առաքյալը այսօր մեզ ասում է, թող մեր սրտին, ուրեմն սրտի վրա տախտակների վրա գրվի, թող մեր ականջին օր լինի, որպեսզի մենք որպես քրիստոնյաներ, այս որ ասում եմ, մի մտածեք սրան դրա մասին, մտածենք մենք մեր մասին, ես ինքս իմ մասին եմ ասում, դուք ձեր մասին մտածեք, որ խոնարհեցնենք մեր անձերը, անկեղծ սրտով խոնարհվենք Աստծո առաջ եւ Աստված ամեն առաքինությունով, ամեն ինչով մեզ ուրեմն կարատացնի, որտեւ Աստված սիրում է մեզ, Աստված ուզում է, որ մենք փրկվենք, Աստված այնքան է ուզում, որ մենք փրկվենք, որ իր որդուն Հիսուս Քրիստոսին զոհեց մեր համար։ Մի կասկածեք Աստծո սիրո վրա, ապա մենք մեր դիրքում պետք է մնանք, մենք մեր դիրքից չպետք է ընկնենք, ինչպես կարդացինք այս օրինակները, եւ մեծափառներին էլ չհավիրենք, չմտածենք, որ ես ավելի խելոք եմ, քան Ստեփան Պողոսը, ես ավելի խելոք եմ, քան Ստեփան Պետրոսը, իրանք էսպես են ասել, էսպես են ապրել, ես ցենս կապրեմ, այտենց բան չկա։ Մենք ընդհանրական հրկություն ունենք, ընդհանրական հավատ ունենք, որ ստացել ենք սրբերից, եւ մենք շատ լավ դիրքում ենք, մենք առաքելական հավատացյալներ ենք, առաքելական եկեղեցին մեզ բաներ ա փոխանցել, եկեք էսպես ինչ որ Աստվածաշունչն ա փոխանցել եւ Աստվածաշունչը հասկանալու կերպն ա փոխանցել, այս բաները պահենք, մեր անձերը խոնարհեցնենք Քրիստոսին, մեր հույսը դնենք Քրիստոսի վրա, մեր ամեն ուրեմն հոգսը դնենք Քրիստոսի վրա, ու մենք կարող ենք այդ ժամանակ մեր սիրտը բացել, որպեսզի Սուրբ Հոգին մեր սրտի մեջ լուսավորի մեզ, և մենք կարող ենք արդեն լույս դառնալ, մենք կարող ենք արտահայտել մեր շրջապատի մեջ։ Թող Աստված օգնի բոլորիս, թող Աստված իր սերը, իր խաղաղությունը, իր ողորմությունը առատացնի մեր բոլորիս մեզ, որպեսզի փառավորի Սուրբ Երրորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին։ Ամեն։